Դե դատանը բավարարեց միջնորդությունը 2 ամիս կալանքի մասով, նաև հաստատեց ձերբակալման իրավաչափությունը, այն դեպքում, որ ձերբակալման իրավաչափության մասով դատանում մի բառ քննարկում չի եղել, ոչ դատավորն է հարցել, ոչ կողմերն են կարծիք հայտնել, այսինքն կարծեք թե որոշումը գրված պատրաստ վիճակում լիներ, պետք էր ստանդարտ ձևակերպումներ տալ, ձևական կողմը ապահովել, որովհետև եթե դատանը պետք է օրենքով պարտադիր անդրադառնա ձերբակալում իրավաչափ էր թե չէ, ինքը մի հարց չի տվել, կալանքի մասով մի հարց չի տվել, այսինքն մի հանգամանք չհետաքրքրեց դատավորին, որ օրինակ հարցներ ասել, որ իրեն հետաքրքրում է որպես դատավոր այս հանգամանքի մասին կողմերը ինչ կասեն, քննիչը ինչ կասի, փաստաբանները ինչ կասեն, այսինքն սպասում էր պրոցեսը երբ կավարտվի եւ այդ որոշում որ կայացնի, իսկ մեր համար սա անակնկալ չէր, սա այն պահից սկսած, երբ որ այս ապօրինությունները սկսել են, մենք հաստատել էինք, որ այս գործողություն լինելու է, որովհետեւ սա ուղիղ հանձնարարական է, այսինքն հրապարակային հնչել է, հրապարակային հնչեցվածի արդյունքը մենք հիմա տեսնում ենք, որոշումը դեռևս չի տվել, դա կծանոթանանք, ըստ դրա հաջորդ քայլերը կիրականացնենք։ Ենթադրաբար, ասա էլի։ Դե ենթադրաբար բանը հիմա կտեղափոխենք կենտրոն քրեակատարական հիմնարկ, իսկ քայլերը որոշումը ստանալուց հետո դե բնականաբար բողոքարկումներ, վերադասատյան, իսկ մնացած մասով էս պահին չբացահայտեմ մարտավարությունը, հետագայում այդ մասով հանդես կգանք մենք։ Այսինքն դատարանը հաշվի չառավ ձեր որոշումը հիմնավորում։ Տեսեք, պարոն Սարգսյանն ասեց, որ ձերբակալման իրավաչափության հետ կապված որևէ հարց դատավորին չհետաքրքրեց։ Իմ համար, օրինակ, երևի եզակի դատական նիստերից մեկն էր, որ դատարանին առհասարակ փաստարկների մասով որևէ հարց չհետաքրքրեց։ Ոնց որ սպասեինք, որպեսզի շուտ ավարտվի նիստը, որ այս որոշումը, որը որ մեր համար այդպես էլ բանը սպասվում էր, կայանար էլի, այսքանը, այս պահին։ Լավ, ցտեսություն։